Ֆակտոր TV-ի եթերում այսօր զրուցում ենք նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աղամյան։ Բարև ձեզ։ Պարոն Աղամյան, ձեր նկատմամբ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, որն է առանձնապես խոշոր չափի յուրացում կատարելու հատկանիշը։ Գործի համար հիմք է հանդիսացել նկարիչ Խաչիկ Հարությունյանի դիմումը եւ նկարիչը նամակ է գրել վարչապետ Փաշինյանին եւ ոստիկանապետ Վալերի Օսիպյանին, տեղեկացնելով, որ դուք փաստորեն առանց համագումարի հաստատման միությանը պատկանող Աբովյան 16 հասցեում գտնվող 1165 քառակուսի մետր մակերեսով այդ ցուցասրահների մասնաշենքը նվիրատվության պայմանագրով հանձնել եք Էդուարդ Թախունցին։ Նկարիչը նախկինում եւս բարձրաձայնել է այս շենքի նվիրատվության մասին, սակայն այդ գործարքը չի պարզաբանվել։ Արդյոք նկարիչներից իսկապես ոչ մեկը ոչինչից տեղյակ չի։ Անհնար է։ Երբ որ անում ես շատ կարևոր գործարք, ըստ կանոնադրության ես նկարիչների միությունը պարտավոր է վարչության համաձայնությունը գոնե ունենալ նման դեպքերում։ Ես պատմեմ իմ իրողությունը, դեռ ինչ որ խոշոր չափերի մասին եք խոսում, բայց ուր է, եթե ես յուրացրել եմ, ուր է, չկա այդպես բան։ Երկրորդ ինչ շատ կարևոր է, այս ընթացքում, ինչ ես ղեկավարում եմ նկարիչների միությունը, մեր միության ունեցվածքը ոչ թե պակասել, այլ ավելացել է։ Ամենակարևոր մեր ունեցվածքը դա մեր շենքն է քաղաքի կենտրոնում եւ իր երկու ցուցասրահներով, որը շատերին է ծանոթ, հանրությանը քաշ ծանոթ է, քանի որ մենք տարեկան անում ենք մոտ 50-60 ցուցանդես։ Նիմը որ բացման ժամանակ ասացելու տեղ չի լինում։ Ժամանակին մենք ունեինք նույն տարածքի վրա երկու ցուցասրահ, որը ամեն մեկը 320-320-325 քառակուսի մետր էին, այսինքն երկուսը միասին 640-640 մոտավորապես այդքան։ Բայց դրանք խախուտ վիճակում էին։ Այդ ցուցասրահները ոչ միայն չէին համապատասխանում այս ռոպահանջներին, այլև սեյսմովտանգված էին, ինչպես հետո պարզվեց։ Հատակ ամբողջ ավիրված պարկետով, չկար ջերուցման համակարգ, չկար լույսային համակարգ, հույսը միայն պատուանների վրա էր, իսկ դա համաժամանակից ցուցասրահների համար նոնսենս է։ Եվ մենք չունենք հնարավորություններ դա վերանորոգելու, ասեմ, որ պետ բյուջեից որևէ ծախսերը մենք երբեք չենք ստանում, չունենք, չնայած իմ այդ ընդդիմադիր ասած պայմանական ընդդիմադիրները անդադար այդ մասին խոսում, որ իբրե ինչ-որ գումարներ են հապշտակում, բայց մենք չունենք գումար, որ հապշտակենք։ Լինել չենք անի, դա մարդկային տեսակից է խոսում երևի։ Անմարդ իրանով աչափում չէ դիմացինին։ Հայտնվեցին ներդրողներ դեռ 2004-2005 թվականներն էր, երբ որ Երևանում բավականին ակտիվ էր շինարարությունը եւ մեծ պահանջարկ կար տարածքների։ Առաջարկը հետեւյալն էր. մենք ձեր շենքի վրա կառուցում ենք ձեր օթի կառուցում ենք 3 հարկ ձեր թույլատվությամբ, դրա փոխարեն ամբողջ վերանորոգում ենք եւ ադմինիստրատիվ շենքը եւ ցուցասրահները։ Շատ շուտ պարզվեց, որ ցուցասրահները սեյսմիկ վիճակում են, հնարավոր չի վրան բան կառուցել։ Եկավ երկրորդ առաջարկը, որը ասում է՝ քանդենք այդ ցուցասրահները, փորենք համապատասխան կատլավան, ձեր ուզած նախագծով պատրաստենք ձեր համար նոր ցուցասրահներ, ժամանակից ինչպես որ դուք ցանկանաք, պահպանելով այն մետրաժը, որը դուք ունեք, միայն թույլ տվեք վերևի հարկերում արդեն օդը օգտագործել մեզ։ Սա կլինի մեր օգուտը, այն ներդրումը, որը անում ենք, եւ ամբողջովին վերանորոգ։ Արդյունքում մենք ունեցանք առաջարկում մոտ 560 քառակուսի մետր, երկրորդում 240, այսինքն գումարած շատ ավելի մեծ տարածքներ եւ շատ ժամանակից լեզվով կառուցված ցուցասրահներ։ Մենք օգտվեցինք տարածքներով, բացի դրանից ունեցանք 5 զուգարան, որը չունեինք, ունեցանք պահեստային մաս, որը չունեինք, ունեցանք մի քանի օֆիսային սենյակներ։ Այսինքն արդյունքում, բայց որպեսի չխափեն մեզ, պայմանագիրը իմ պահանջով կնքվեց հետևյալ ձև. ամբողջ շենքը եւ իրենց նույնպես կառուցվում է որպես գարանտ մեր անունով, նկարիչների միության անունով, որտեղ գիտեք, կարող ամբարեխի շինեին եւ իրենց եմ կառուցել ձեզ, մերը կիսա թողնեին եւ դրանով ավարտվեր իրանք, բայց մենք իրենց բաժինը, որ իրենց են սարքում, իրենց պետք է փոխանցեին միայն այն դեպքում, երբ որ մեր ավարտվեր։ Այս հանգամանքը, որը գիտեն բոլորը, որ նույն Խաչիկը կամ միջները, որոնք անդադար խոսում են այս մասին, շատ լավ գիտեն այս պատմությունը, բայց գտնել են այն թուղթը, որով այդ վերջի этаպն է, որ իրենց բաժինը փոխանցվում է իրենց, որը մենք չենք էլ ունեցել, եւ ստացվել է, ասում են, մեր ունեցվածքը ես նվիրել եմ ուրիշին։ Ասեմ, որ բոլոր այս պայմանագրերը եւ այլն
արված է եւ բոլոր իրավունքները եւ վարչությունով եւ համագումարով ամեն ինչ հաստատված է։ Պարոն Աղամյան, ձեզ արդեն կանչել են ոստիկանություն հարցակից։ Դեռ չեն կանչել։ Ահա։ Դեռ չեն կանչել։ Եվ ինչ է պատրաստվում եք ամեն բան մանրամասն։ Ես ունեմ բոլոր փաստաթղթերը, որոնցով վարչությունը որոշում է հանել, որոնցով գրանցվել է, որոնցով սարքվել է եւ այլն։ Դուք նշում եք, որ ցուցասրահային այդ շենքը վթարային եւ անմխիթար վիճակում է եղել, հնարավոր չէր միջոցներ ձեռնարկել շենքը վերանորոգելու համար։ Իհարկե, ցանկություն շատ կա։ Ինչու ընտրեցիք, կասեն հիմա, նվիրատվության տարբերակը։ Ես ներկայացնեցի նախագահին 1998 թվականից։ Այս 20 տարի։ Չէ, հիմա ասեմ, այն գոհ է որ եկավ այդ առաջարկը 2004 թիվն էր, արդեն ացել էր այդ ժամանակ եւ ամեն տարի, ամեն օր մենք միշտ մտածում էինք ինչպես սա վերանորոգել, սա կարծեք չենք գտել, տարբերակ չի եղել, ուրիշ։ Բայց հրանից լփայլուն տարբերակ մեզ ոչ ոք չի էլ առաջարկել։ Որտեղից գտնենք միջոցներ։ Իհարկե շատ ուրախ կլինենք, ոնց որ օրինակ Ուկրաինան պետությունը տեր կանգներ եւ ամուր ցածրաները վերանորոգեր։ Օրինակ ինչպես մերձ բալթյան երկրները լիներ ֆոնդեր հատուկ ստեղծված ստեղծագործական միջոցների համար, որոնցով մենք կարողանայինք վերանորոգել։ Մեր երկիրը այդ բանը չունի։ Հազար անգամ են կասել, խոսել, ասել եւ չի եղել։ Ահա, նաեւ հովանավորներ չկան։ Չկան, մենք չենք ունենք հովանավորներ։ Ունենք հովանավորության գործընթացը Հայաստանում այնքան լավ չի եւ երևի շատ ավելի հովանում են շոու տեսակ բիզնեսին, որը միանգամից եկամուտ է բերում։ Սա ուղղակի իսկապես հորանչական է։ Դուք 20 տարի փորձել եք ձեր խոսքը։ Իհարկե, մեր նպատակը միշտ եղել է բարելավել եղած պայմանները եւ արել ենք, հաստացի եղավ։ Առանց որից է բյուջետային ներդրման, առանց որից է մեր կողմից լումա ծախսել։ Պարոն Աղամյան, դուք նշում եք, որ վարչության հետ քննարկում եք բոլոր այս հարցերը։ Այդ դեպքում ինչպես է պատահում, որ միշակ նկարիչներ ստորագրում են նշելով, որ իրենց հետ ոչինչ չի քննարկվել։ Ուզում եմ այս համապատասխանությունը, ինչու եք հավատում այդ նկարիչներին, եթե կա բոլոր փաստաթղթերը, որ քննարկվել են։ Վարչությունը ընտրվում է համագումարի կողմից, դա ես չեմ նշանակում այդ մարդկանց, նրանք ինձ ենթակա էլ չեն։ Վարչությունը կազմված է 33 հոգուց, որոնց ընտրելը, ինչպես եւ ինձ առանձին, ընտրելը համագումարը։ Մենք աշխատում ենք համագումարի ընտրած կազմով։ Այնպես չի, որ այսինքն նշանակենում եւ այնպես լսում են, այնպես բան չկա։ Եվ համագումարները լինում համագումարի ժամանակ են ընտրվում հենց այդ մարդիկ։ Պարոն Աղամյան, մինչ մեր զրույցը դուք տեսախցիկից այն կողմ ասացիք, որ նույնիսկ սպառնալիքներ են եղել, կուզեմ մանրամասնեք, ինչի մասին է խոսքը։ Դե այսօր օրինակ ես ինչ-որ Facebook-յան, ինչ-որ Facebook-յան չէ, լրատվական ինտերնետային մի ցանցում, որտեղ նորից այն անձը, որ ինձ գնացել է դատարան եւ կա Facebook-երից եմ իմացել, ես իմիջից ոչ մի օֆիցիալ բան չգիտեմ։ Եվ այնտեղ գրած է, որ եւս մի շարք նկարիչներ, ոնց անունները ես չգիտեմ, ովքեր են, եւ այդ անձը այսօր նորից շատ սափելի հերուրանքներ իմ վերաբերյալ ստախոսության շատ կեղծ բաներ եւ անգամ շատ սպառնալիք կա, որ հաշվի առ դեր կտեսնի։ Չեմ հասկանում ինչ։ Խոսքը ուժային, հա, ուժի գործադրման։ Հաշվի առ դեր ի՞նչ են շարքը։ Այսինքն ձեզ սպառնում են կոմ։ Կաստացի այդպես էլ ստացվեց։ Մինչ այդ ես եղել է տարիներ առաջ սպառնալիքներ միշտ նսել եմ։ Գիտեք, արդեն ինչպես տեսակ, քանի անգամ ընտրվում եմ եւ վերընտրվում եմ եւ իմ արվեստանոցը ինձ սպասում է միշտ, բայց ես միշտ մոտ 80-90% ձայներ ենից տալիս։ Ինձ շատ անորմալ է, որ ասեմ ստեցին եւ գնամ։ Իսկ այն մարդիկ, որոնք նույն միուսները, որոնք ես դավեր են բանում, նրանք ստացել են մի անգամ համագումարի 7 ձայն, մի անգամ 15 ձայն, մի անգամ 23 ձայն, իսկ ես 500-400 եվր։ Պարոն Աղամյան, բայց ինչպես է ստացվում, որ դուք պարբերաբար հայտնվում եք սկանդալների կենտրոնում, ձեզ ուզում են հեռացնել, այս տարի եղավ դա, պահանջում են հեռացնել, ինչով է սա պայմանավորված, դուք ինչպես դա… Գիտեք, շատ եմ մտածում, չեմ հասկանում, իսկապես անհասկանալի ինձ։ Եթե հիմնական նկարիչները եւ որոնք հարյուրավոր նկարիչներ ցուցադրում են, չէ՞, մեր ցուցասրահներում, հանրապետական ցուցանձները լինում են մի քանի անգամ, ամեն անգամ 100 հոգուց ավելի մարդ է ցանել։ Եվ դժգոհությունը ընդամենը մի 5-6 հոգի գիտեմ, որոնք անընդհատ այս տարիներ շարունակ այն մարդիկ են, որոնք չեն ընտրվել։ Պարոն Աղամյան, հնարավոր է, որ այդ չեմ ուզում որակավորել իրենց։ Հնարավոր է, որ այդ սպառնալիքների վերաբերյալ դուք էլ արդեն իրավական հարթակ տեղափոխեք այդ։ Չեմ սիրում այդ բանը։ Գիտեք, շատ անորմալ է, չնայած ինձ ոչ միայն այս անգամ, սրանից մի 6-7 տարի առաջ նորից էին դադարել։ Ես անգամ դադարան չգնացի, բայց անկան անհետություն էր, որ մերժվեցին։ Բայց մի քիչ հարիր չի, արվեստագետ, արվեստագետին դադիցա։ Այդ նույն մարդիկ, որից է մի անգամ այդ չեն եկել իմ մոտ հարցնել, «Էս ի՞նչ թուղթ է, ո՞նց ես դու նվիրել»։ Չեն հարցրել, չեն ինձ։
Եթե իրենց հետարքիրեր կարող էին գալ, բայց շատ լավ գիտեն իրենք ամեն ինչ։ Եվ բացատրություն հարցնեին ինձ, «Էս ի՞նչ բան է, պարոն Աղամյան, այս դուք նվիրել եք ինչ-որ տարածք ուրիշներին, կարող էին մոտենալ հարցնել, կարող էին երևի»։ Այն նույն նկարիչները ձեզ են վերագրում նաև Նկարիչների Միությանը պատկանած սրճարանի հորուստը, Գեղարվեստի կոմբինատների հորուստը։ Շատ հետաքրքիր հարցեր եք տալիս, չեմ սիրում այդ մասին խոսել, բայց ստիպված պետք է ասեմ, բնորեք, որտև հներին փնովերը սիրում բան չի, բայց քանի որ ինձ են վերագրում, ես չեմ կարող չասել և չպաշտպանվել։ Մենք ունենք սրճարան, որ իսկապես քաղաքի կենտրոնի ամենամշակութային գործիչների ամենասիրված տարածքներ, դու գիտեք հենց մեր մոտքից աչնգած տարածքը 1996 թվականին դա օտարվել է։ Այո, Պողոս Հայթայանի կողմից։ Անուններ չեմ ասում, նորից եմ ասում։ Բայց ամենայն դեպս այդ ժամանակվա փաստաթղթերը բոլորը կան։ Ես դարձել եմ դրանից 2 տարի հետո և նոր իմացել ենք, որ սա արդեն մերը չի։ Եվ մի ուրիշ բան էլ ասեմ, նույն քարտուղարներից մեկն է դարել էր այդ շրջանի սեփականներից մեկը, փայատերից մեկը, էլի չեմ սիրում անուններ տալ, կներեք։ Եվ բայց ասեմ, շատ հետաքրքիր էր, երևի ժողովրդին կհետաքրքրի, որ սրճարանը վաճառվել էր ընդամենը գիտեք ինչքան քաղաքի կենտրոնում, $700. Պարոն Աղամյան, մի այսպիսի հարց տամ, նույնիսկ եթե իրավական հարթության վրա դուք անսխալական եք, հա, այսպես պատկերացնել, արդյոք մտածել եք, որ արդեն 20 տարի է դուք այս պաշտոնում եք։ Եվ բավական է։ Եվ այնուամենայնիվ, այո, արժե ձեր տեղը զիջել երիտասարդի թարմ ուժով, թարմ շունչով։ Ես բոլորին դեմ չեմ, բայց զիջելը գիտեք ինչ բան է, եթե ինձ նշանակեին, կամ ես ինքս ինձ նշանակեի, դուք կարող եք այդ բանը ասել, զիջեք, թող ուրիշը գա։ Սա որոշում են բոլոր նկարիչները միասին։ Բայց ես անկեղծանամ, ձեզ ասեմ, անցյալ համագումարին, արդեն ես մտադիր էի անցյալ համագումարին, բայց ինչպեսի կես տարի անդադար հերուրանքներ գնաց իմ հասցեին, նույնպես կաֆեն ծախեց, ես արեց այն, ես ստիպված էի նորից գալ, որտեղ կստացվեր ես փախա։ Երիտասարդներին ես միշտ փորձել եմ առաջ տանել, հիմա էլ վարչական անդամների ոմանք, ես հորդորել եմ, անկեղծ դա ընտրություն է երկել, բայց երկի խորհուրդ եմ տվել ընկերներիս, այս սրան ձայն տվեք, նրան ձայն տվեք, և երիտասարդներ են դարձել և վարչական անդամներ, որոնք իմ կարծիքով պետք է ինձ փոխարինեին, նրանցից մեկն էլ իմ տեղակալներ, 4.5 տարի տեղակալացել, ես աղմուկից հետո թողեց գնաց, չգիտեմ ինչի։ Այսինքն ես միշտ մտածել եմ ինձ փոխարինելու մասին, բայց թող իրենք որոշեն։ Եթե ես հիմա, գիտեք, ինձ գալիսին ասում են հեռացիր, լավ, բայց հեռանամ ում, ընդամենը 10 հոգու խնդրանքով կամ հորդորով կամ սպառնալիքով, ոչ, ես չգիտեմ իմ տեխնատիվությունը կդնեմ, թե չէ, բայց ես մինչև համագումար պետք է անպայման ես ամեն ինչ պարզեմ, իմ մաքրաբար մաքրեմ, որտև իմ պատիվը ավելի կարևոր է, քան դետաթորը։ Շնորհակալ ենք պարոն Աղամյան զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մենք Ֆակտոր TV-ի եթերում զրուցում էինք Նկարիչների Միության նախագահ Կարեն Աղամյանի հետ, կհանդիպենք։